աշխատանքն է։ Նադյա Հովսեփ, մենք եւ նկարիչ քանդակագործ Նարեկ Արշակյանը ձեզ համար եւս մեկ անակնկալ ունենք։ Անակնկալը պարզ կլինի, թե ինչպիսին է լինելու ձեզ համար միայն մի քանի րոպեից։ Այդ ընթացքում մենք լսում ենք մեր ընկերներին։ Միրան Ծառուկյանը ու Արփի Գաբրիելյանն են մեր բեմում։ Սերը մեր։ Պատմությունը մեր սիրո դեռ վաղուց ունի անուն, ու այսօր այդ նույն սիրով մեր սրտերն են միանում։ Գիտեի, որ ուշ թե շուտ ձերքս քեզ պիտի տայի, լինել ույս թե մայրամուտ քո կողքին արթնանայի։ Ձերքը դու, ձերքը դու, թող որ քեզ գրկեմ ամուր ամուր, սերը մեզ երկուսից պիկնար Ծառուկյան, Արփի Գաբրիելյան, սերը մեր, ու այսօր այդ սերը վերաբերում է Հովսեփի եւ Նադյայի սիրուն։ Այս ընթացքում նաեւ պատրաստ է Նարեկի ստեղծագործությունը, ինչպես հասկացաք, դա ձեր լուսանկարից արտատպում է, դուք ունեք արդեն դրա մեծ գեղեցիկ տարբերակը, որ այսօր տուն եք տանելու ձեզ հետ։ Շնորհավորում եմ, շնորհակալ եմ Նարեկ անչափ, եւ իհարկե մեր գործընկերոջ կողմից փունջ 24-ից ձեզ ծաղկե փունջ, Նադյա, այս երեկոն եւս մեկ անգամ ավելի գեղեցկացնելու համար խնդրում եմ ընդունեք այդ ծաղկե փունջը։ Վերջին աղոթք, որ հնչեց հայ սպայի, հայ կամավորի, հայ զինվորի շուրթերից, մահվանից առաջ կամ ընկերոջ համար կյանք խնդրելիս, վերջին հեռախոսազանգ ու հավերժ լռություն, սպասում, հայ կինը, հայ մայրը, հայ զավակը հավերժ մնացին սպասելով, արցունքով, ժպիտով ու բաց սրտով կհանդիպենք հաջորդ շաբաթ։